Այս Մակրոնն է քրտնած նստել սաղ ավտոյի մեջ հոտանք է։ Առավոտ կայնեցեմ բան, կենտրոնական բանկի դեմը, տենց ագռավների հետ եմ խոսում։ Մեկ է տնեմ վազելով եկավ էս Էմանուել Մակրոնը տենց գալիս է բան։ Բա ազատ ես, նաբերեժնի վազենք։ Բան ասի նստի, նստավ սենց ախոնիկներն է կողով վազում են, ասի գիտեմ անձեռոցիկ ծախող են հանում կոպեկ են տալի, բան։ Ասի ինչ կա Մակրոն, բա եկել ես բան, ասի էժան հող ես տեսել կենտրոնները։ Բա չէ գագաթնաժողովի ենք եկել բան, ասի իշխան ժողով արի կարա, այդ վերևներ արի կարա, ներքևներ արեք, տնանք ինչից եք խոսում բան։ Բա սաղս եկել ենք բան, Ռումինիայով, Չեխիայով, Բուլղարիա, Մուլղարիա, ասի հա ինչքան դրոշ կա գունավոր հապվել եկել ենք, ահա, բան, ասես քաղաքներ եք խաղում բան։ Նրան ֆրանսերեն խնդում է, oui oui անելով բան։ Արա, ասի Մակրոն ջան, վազելով եկան, ինձ թվաց կնկանից տես փախնում բան, սպինկն կծելով խնդում է բան, տենց խփում է ոտին, էդ շորտիկը հագել բդի ձենը գալիս է բան։ Բա, no, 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 ասի, ոչ գործերդ ça va, բա ça va բան, ասի, տուն տեղ ça va, բա très bien, ասի, très bien։ Որ ասի, բայց այդ ինչ մեծակնի կտնաշն, ասի, դուք ոնց եք իրար հետ կարում լեզու գտնել բան։ Բա էշը ցեխից հանում եմ էլի։ Ասի, հա, ասի, տնաշն նիհարել ես Մակրոն արեն, հենց ես անում դագաղդ մի հոգի տանի բան։ Բա ասի Զելենսկին խի է եկել Մակրոն, բա ապեր սաղորը կռիվների մեջ է բան։ Ասին գա մի քիչ ցրվի բան, ասի, հա, լավ բան եք մտածել։ Ասի Հայաստանի մեր կարևոր բաններ մտածեք, ապեր, ասես գալի խոսում հելում է, խոսա, դա կարակ հեռախոսով է խոսակ։ Ասի Մակրոն այդ վիզաների հարցը լուծեք, ապեր։ Հիմա գործ ա կպե հրապարակից մեկ ուզում էր էթար Թուլուզ, ապեր, վիզա չունեմ որ քշեմ։ Բա խոսք եմ տալի առաջիկա օրերին, արա ասի հարցազրույց չես տալի, տենց գրական մի խոս ախպեր, տղավարի ասա կլինի չի լինի բան, բա ամեն ինչ կանենք որ ելնի բան, ասի լավ։ Ասի այդ կրուասանի գները իջեցրեք, բան, ասենց ուժեղ փոսի մեջ ընկա, բա այս ինչ ուժեղ փոս էր, ասի բա հələ վազում ես ախպեր, արի ավտո նստի, տես ինչ փոս կա։